Մենք այսօր ունենք նոր իշխանություն, որը գող չէ, մարդասպան չէ։ Գագիկ Քամալյանի էջից։ Հարգելիներս, հների եւ նորերի միջև քաղաքական ու բարոյական տեսանկյունից համեմատություն անցկացնելը տրամաբանական չէ, իսկ հավասարության նշան դնելը ստորություն է։ Վերջերս շատերի մոտ նկատում եմ մի տեսակետ, թե բանակիները այլևս իշխանություն չեն եւ չի կարելի ողջ ռեսուրսները ծախսել նրանց վրա կենտրոնանալով։ Սա շատ կարևոր հարց է, որ ունի մանրակրկիտ բարձաբանման կարիք։ Նախ սկսենք նրանից, որ այս պնդման մեջ եւ ռացիոնալություն կա եւ մոլորություն։ Ռացիոնալություն այն է, որ մենք պետք է վերջնականապես հասկանանք, որ այդ տեսակը երբեք Հայաստանի Հանրապետությունում չի ունեցել քաղաքացիների ճնշող մեծամասնության աջակցությունը, իսկ հեղափոխությունից հետո դա գրեթե բացառվում է։ Այս մարտիկ, ինչպես միշտ եմ ասել, երբեք չեն կարող դասական իմաստով հասնել քաղաքական ռևանշի, որովհետեւ նրանք քաղաքական մարտիկ չեն։ Նրանց միակ ռեսուրսը եղել ու մնում է դավադրություններ կազմակերպելու ընդունակությունն ու հոգեվիճակը։ Հիմա խոսենք մոլորության մասին։ Հարգելիներս, երբ ասում ենք, որ նրանք հեռացել են, այստեղ պետք է պարզաբանվի, որ նրանք հեռացել են իշխանությունից, բայց նրանք դեռևս քաղաքականության մեջ են, իրենց հանցավոր կապիտալի եւ մեդիա ռեսուրսի միջոցով։ Ժամանակակից աշխարհում մեդիա քարոզչությունը շատ մեծ նշանակություն ունի եւ լինելով քաղաքականապես ակտիվ, պարտավոր ես հետևել մեդիա քարոզչության անցուդարձին, որովհետեւ հանրային ակտիվ շրջանում բանավեճային օրակարգ թելադրողը հենց մեդիա լծակներ ունեցողներն են։ Հիմա այս մարդիկ քաղաքականության մեջ են եւ իրենց բոլոր ռեսուրսներով գործում են։ Ինչ անենք, ասենք դուք հանգիստ քարոզեք, մենք ուրիշ գործ ունենք անելու։ Այդպես կարելի է նաև ասել, որ Հրայր Թոմասյանին էլ հանգիստ թողեք։ Ինչի համար եք ժամանակ ծախսում նրա վրա, երբ կան բազմաթիվ այլ կարևոր խնդիրների չհաղթարված լինելու փաստեր։ Այն, որ այդ բոլոր խնդիրներն ունեն լուծման կարիք, ոչ մեկը չի հերքում, բայց դա չի նշանակում, որ եթե կան այլ խնդիրներ, ապա պետք է ասենք մի ուրիշ խնդրի մասին անհանգստությունները ստորադասվի ու մատնվի անուշադրության։ Մենք այսօր ունենք նոր իշխանություն, որը գող չէ, մարդասպան չէ, բայց շատ հարցերում քաղաքական հասունություն չի դրսևորում, բայց դա չի նշանակում, որ պետք է այդ քաղաքական անհասությունը դարձնենք պատճառների հների հետ մի հարթության մեջ տեղավորելու։ Դա ինչպես վերևում նշեցի, չի կարելի անել եւ վերջ։ Բայց այսօր որոշ շրջանակներ սկսել են մեդիա քարոզչության շրջանակներում խոսել հնի ու նորի լղոզվող ընդհանրությունների մասին։ Հիմա ինչ անենք, ասենք պետք չի կենտրոնանալ այս տեսակ բաների վրա եւ թողնենք անպատասխան, նրանց ուզածն էլ հենց դա է, իրենք խոսեն լռենք, հետո այդ լռությունը կհամարեն թուլություն, իշխանության զգոնությունը տվյալ պարագայում բնականաբար կթուլանա, իսկ այդ դեպքում ինչ է մնում անել, իհարկե խառնակցություններ ու դավադրություններ կազմակերպելը։ Չի կարելի մանկամտորեն մոտենալ այս ամենին։ Պետք է մինչև վերջ հստակ ձևով նաև հենց մեդիա քարոզչության շրջանակներում էլ պատասխան տալ ու թուլացնել նրանց բոլոր ռեսուրսները։ Նրանք գործել ու գործում են ամենօրյա ռեժիմով։ Ամենաթարմ օրինակը Անդրանիկ Քոչարյանի հետ կապված դեպքն է, երբ մի շարք մարտիկ բարեկրթությունից ելնելով դատապարտեցին Անդրանիկի ասած խոսքերը։ Իսկ ահա նրանք օպերատիվ կերպով օգտագործեցին այդ հանգամանքը եւ սկսեցին իրենց կեղտոտ քարոզչական հնարքներն օգտագործել։ Հիմա եթե մի փոքր մանկամտություն դրսևորենք ու նրանց թելած ասեղը վերցնենք ու սկսենք կարել, ապա շատ արագ ձևով կսկսենք օգտագործվել մի ուրիշ խայթոցի մեջ հայտնվելով։ Ահա սա է մեդիա քարոզչության լծակ կոչվածը, երբ շատերը իրենց կամքից անկախ դառնում են գործիք, իրենք էլ չհասկանալով, թե ինչպես դա ստացվեց։ Ես ինքս չեմ պատրաստվում թույլ տալ, որ 14-ը խառնելով կեղտոտ քաղաքականություն բանեցնեն։ Դա ինձ համար անընդունելի երևույթ է եղել։ Դրա համար էլ նրանց կեղտոտ իշխանությունը երբեք չեմ կարողացել մարսել։ Այնպես որ ինչքան էլ փորձեք մանր ու մեծ խառնարչություններով գործել, միևնույն է պատասխան եք ստանալու եւ չմտածեք, որ ինչ որ մեկի լեզվական գրահի սայթակումը կամ մեկի այլի թոթովախոսությունը կարող է ձեզ համար ռեաբիլիտացիայի հնարավորություն ստեղծել։